Բարի երեկո։ Այն բանից հետո, երբ թանկացան գազի էլեկտրաէներգիայի սակագները, որի ծանր ազդեցությունը հետևանքները մենք դեռ զգալու ենք ձմռան ամիսներին, շատերը սկսեցին մտածել տնտեսելու մասին, ինչպես, ինչքան տնտեսենք, որպեսզի կարողանանք վճար ունակ լինել, որպեսզի կարողանանք վճարել սպառածի դիմաց։ Քչերը սակայն մտածում են էներգիայի այլ ընտրանքային աղբյուրների մասին։ Սա թերևս պիտի լիներ կառավարության առաջնահերթություններից մեկը։ Ես չգիտեմ, կառավարությունը որևէ ծրագիր ունի, թե ոչ, բայց կան առանձին գիտնականներ, ովքեր այս ուղղությամբ ոչ միայն մտածում են, այլև որոշակի քայլեր արել են։ Սա երկրի հարցը ծրագիրն է, կվերադառնանք վարկյաններ անց։ Ցուցադրման հովանավոր Վիվարո Նարդի ԿՏՄ, խաղ բոլորի համար։ Ցուցադրման հովանավոր Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Տարապալիցողին անցնում էր մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գալուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հագեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ տեխնիկական գիտությունների դոկտոր, Հայաստանի հելոֆիկացիայի ծրագրի հեղինակ Վահան Համազասպյանի հետ։ Բարի երեկո։ Նախ սկսենք նրանից, թե ինչ ասել է հելիոֆիկացիան։ Հելիոֆիկացիա դա հունարեն հելիոս, արև և ֆացիո, լատիներեն ֆացիո, կատարում են բառերի համադրությունը, որը տակ մենք հասկանում ենք արևային տեխնիկայի մասսայական կիրառություն Հայաստանում, հատկապես գյուղական բնակավայրերում։ Արևային տեխնիկայի մասսական օգտագործումը Հայաստանում։ Մասսական օգտագործում, բայց մենք ունենք այդ արևային տեխնիկան։ Մենք պետք է ստեղծենք։ Արևային տեխնիկայի ստեղծման հիմնական շարժարկը մեզ համար դարձավ այն, որ 90-ական թվականին Հայաստան արտաբերությունը ընդհանրապես հայտնվեց շատ ծանր վիճակում, և մեզ խնդիր կար նոր ռելսերի վրա դնել Հայաստանի ռազմական արտաբերության համալիրը, մոտավորապես 70% մեր արտադրական պոտենցիալի, որոնք կոնվերսիա պատճառով զրկվեցին իրենց շուկաներից։ Պետք էր գտել մի նոր տեխնոլոգիապես համատեղելի արտադրատեսակ, որը կարող էր արտադրվել այդ գործարաններում։ Հենց այդ խնդիրը իմ կողմից հատկապես այդ խնդիրն էր տրված։ Նման խնդիր տրեց իր առաջ նաև Փարիզ Հերուրին, ակադեմիկոս, մի քիչ ավելի շուտ։ Նաև ես մտածում էր կազմակերպել արևային սարքերի արտադրություն, արևային էլեկտրոկայանների արտադրություն, որոնք կարող էր արտահանվել արտասահման և հսկական եկամուտներ բերել Հայաստանին։ Ակադեմիկոս Փարիզ Հերուրին աշխարհի հայտնի ռադիոֆիզիկոսներից էր, ռադիոգալագրաֆիայի հիմնադիրներից։ Նա այս խնդրին մոտեցավ միայն նրա համար, որպեսզի օգնի Հայաստանին։ Հայաստանի տնտեսությունը հայտնվեց շատ ծանր վիճակում, և ես էլ մոտավորապես նման խնդիր դրեցի։ Ուր հասավ այդ ձեռնարկված քայլերը, մինչև ուր հասան, ստեղծվեց, կիրառվեց։ Ինքը ստացավ պատենտներ, իր պատենտները հիմա հարավային Կորեայում արդեն աշխատում են, առաջին էլեկտրոկայան անցած տարի թողարկվեց, երկրորդը հիմա կառուցում, ստացավ որոշակի գիտական արդյունքներ, բայց ավարտին չհասցրեց արևային սարքի իր գաղափարը։ Հիմա մենք փորձենք իր որդու Վահագնի հետ, Վահագն Հերունիդ, ավարտին հասնել այս խնդիրը։ Շատ կարևոր խնդիր, և պետք է Վահագի Հերունու հիշատակը վարդ պահելու համար պետք է այդ արևային էլեկտրոկայանը անպայման Հայաստանում կազմակերպել, նա արժան է դրան։ Սա Հերունու գյուտներ ձերն է կամ ընդհանրապես հայաստանյան ծագում ունի, հա՞։ Երկուս էլ հայաստանյան ծագում ունեն, խնդիրը արևից էներգիա ստանալու խնդիրը դեռևս դրված եղել Արքիմեդի օրով, դա շատ հին գաղափար է, բայց այսօր խնդիրը այն է, որ ինչպես ստանալ հարմար, օգտագործելու հարմար էժան, հասանելի մի էներգիա աղբյուր, որը մարդիկ կարող են օգտագործել կենցաղում։ Այսինքն սարքերի տնտեսության մասին էի խոսում, հիմա կենցաղի
Հերոնու գաղափարը ուրեմն ուղված էր արևային էլեկտրական կառուցելու վրա, ստեղծել արևային էլեկտրական, որը կտար էլեկտրական հոսանք։ Ես մտածում եմ ստեղծել անհատական հելու համակարգեր տների համար, անհատական տների համար։ Եվ այդտեղից առաջացավ մի գաղափար, որ պետք է Հայաստանը անցկացնել հելուֆիկացիա, մոտավորապես յուրաքանչյուր ընտանիք կստանա 20 կիլովատ հզորության արևային, ջերմային հզորության արևային սարքեր։ Ղարաբաղում եւ Հայաստանում ունեն 350 000 տնտեսություն, դա ուրեմն տված ընդհանուր էներգիան կազմում է մոտավորապես 5 ատոմականի տված էներգիայի հզորություն։ Հիմա ձեր աշխատանքները շարունակվում են ոչ տնտեսության գլոբալ առումով, այլ առանձին սպառողների կարիքները բավարարելու։ Մենք հիմա մտածում ենք ինչպես կազմակերպենք սերիական արտադրությունը, որպեսզի յուրաքանչյուր ընտանիք ստանա արևային սարք եւ արևային սարքերի միջոցով լուծի բոլոր էներգետիկ խնդիրները։ Սերիական արտադրությանը հասնելու համար արդեն, այսինքն պիտի ենթադրեմ, որ կա սարքը։ Կա, թե մենք ստեղծել ենք 20 տարի աշխատում ենք, ստեղծել ենք, փորձարկել ենք մոտ 20-ից ավելի մոդելներ, դրանք անցել են փորձարկումներ մեր պալիգոններում, Սպիտակում, Էշմիածինում, Արտաշատում, Ամասիայում, փորձարկումներ հաջողությամբ անցել են, մենք այսօր մտածենք միայն սերիական արտադրություն կազմակերպելու մասին։ Ավելի հանրամատչելի բացատրեք, ինչ է ներկայացնում դա իրենից, ինչպես է բոլոր արևային սարքերը ունեն մի ուրեմն առանձնատկություն, արևից եկած էներգիան նրանք պետք է կլանեն, փոխարեն տալ կամ ջերմային էներգիա կամ էլեկտրական էներգիա։ Ուրեմն կան էլեկտրական էներգիա ստանալու ամենահայտնի եղանակից մեկը ֆոտովոլտաիկ էլեմենտներն, դրանք շատ հայտնի են, կոսմոսում կիրառվում են, իմ մեթոդներով այնտեղ ուղարկված բոլոր սարքերը Մոսկվայում անցնում էին փորձարկումներ, ես դա շատ լավ ճանոթ եմ։ Այդ ֆոտովոլտաիկ էլեմենտները շատ թանկ հաճույք են էլեկտրական հոսանք ստանալու համար։ Մյուս տարբերակը արևի էներգիան կոնցենտրացնել մեկ կետում, կոնցենտրատորներով հատուկ, փորձել այդ էներգիան ուղղել դեպի կաթյոլ, ստանալ բարձր ճնշման գոլորշի եւ շարունակությունը տուրբինների վրա, ուրեմն ստանալ էլեկտրական հոսանք, այնպես ինչպես դա արվում է սովորական ջեկերում, ջերմոկայաններում։ Այստեղ ամբողջ խնդիրը եւ ամբողջ կռիվը գնում է, որ ինչքան էժան կարելի ստանալ այդ էներգիան։ 1 կիլովատ ժամ ստացած էլեկտրական էներգիա արժեք ինչքան կարող է կազմել, ինչ կարող է եւ ինչքան կարող է կազմել այսօր 10-15-20 դրամի համարում։ Հերոնու ծրագիր շատ ավելի հեշտացել էր համակարգը, այնտեղ ինքը փորձել էր առանց պտտվող հալների կազմակերպել այդ ամբողջ process-ը եւ իր մոտ ամենաէժան էր ստացվում, որը համադրելի կներ այսօրվա սովորական էլեկտրական էներգիա ստացող սարքերի կներ հետ։ Բայց մենք կգնանք մի քիչ այլ ճանապարհով, մեր մոտ անհատական հելու համակարգերը ապահովելու են ջերմային, ուրեմն շատ էժան ջերմության աղբյուր էներգիա, մոտավորապես 0.32 դրամ 1 կիլովատ ջերմային էներգիայի դիմաց։ Երբ որ վերցնենք մասնավոր սեկտորը, մեր մոտ էներգիայի ծախսը հետեւյալ բախշումը ունի։ Էներգիա 15% կգնա կենցաղային կարիքների համար, ասենք լողանալ, լվացքի համար, 12% կերակուր պատրաստելու եւ 75% կգնում է տներ տաքացնելու վրա, 3% է միայն էլեկտրական էներգիայի ձևով ծախսում է կենցաղային տեխնիկայի վրա եւ լուսավորության վրա։ Մեծ մասը, այսինքն ջերուսման վրա։ Մեծ մասը ջերուսման վրա, ուրեմն 97% էներգիայի մասնավոր հատված օգտագործվում է որպես ջերմության, ուրեմն ջերմության ձևով, էլեկտրական հոսանքի ձևով ընդամենը 3% կարիք ունի։ Լավ, ստացված էներգիան շատ մատչելի է, այսինքն այսօրվա մեծ պահանջարկ պիտի վայելի, հա։ Շատ մեծ պահանջարկ ունի, այո, շատ մեծ։ Հենց հիմա ես վերջի ես գազի թանկացումից հետո անսահման պատվերներ ունենք արևային։ Դու հիմա արտադրում ես առանձին։ Ոչ, ես հիմա փորձում եմ կազմակերպել արտադրությունը Սպիտակում հիմնականում, այնտեղ փորձեք տնայնագործական եղանակով, եւ Երևանում ունենք գործարաններ, որտեղ կարող ենք արտադրել։ Դա պետք է դրել կանվերի վրա, պետք է ասել կանվերային արտադրություն, խնդիրը դրա մեջ է։ Լավ, արտադրված ջերմային էներգիան ասում եք շատ էժան է, իսկ ինքը սարքը թանկ հաճույք է սովորական բնակչության։ Սարքը մեր մոտ սենց է գնահատվում, ուրեմն $100 1 կիլովատ հզորության, տեղադրված հզորության դիմաց։ Ասենք եթե մարդը ցանկանում է 20 կիլովատանոց սարք ունենալ, դա մոտավորապես $2000 սահմաններում կլինի այդ սարքի, ուրեմն ինքնարժեքը, վաճակի գիրը։ Դա պահանջարկը չի քչացնում։ Չի, շատ, ուրեմն ավելի ճիշտ կլինի գնահատել ետգնման ժամկետերով, կես տարուց մինչև 1 տարի ետգնման
ժամկետ, այսինքն որ մարդը գնեց այդ սարքը, կես տարի հետո իր սարքի ուրեմն տված էներգիան արդեն կոմպենսացնի կտրած ծախսերը։ Ինչ է հարկավոր ծրագիրը իրագործելու համար։ Ժամանակ երևի միջեր կամք մեր կողմից կամքը կա, պետք է իշխանությունները մոտենան խնդրին։ Վերջերս նախագահ Սերսարսյան ելույթունեցավ խիստ կարևորեց արևային էներգիայի օգտագործումը, բայց իշխանությունները, հատկապես էներգետիկ նախարարությունը, շատ դեմ են այս ուրեմն ուղղությանը, արևային էներգետիկային, եւ ասեմ, որ այսօր խնդիրը ոչ թե մեր մոտ գազի թանկացումն, այլ մեր մոտ խնդիրը աշխատատեղերի բացակայությունն է։ Եթե մարդիկ ունեն աշխատատեղեր, աշխատանք եւ աշխատավարձ, իրենց այդքան չէր հուզի գազի այդքան թանկացումը, որտեղ Եվրոպայի համար մետի այդքան էլ բարձր չի, այսօր խնդիրը ոչ թե գազի թանկացման, այլ աշխատանք չունենալու մեջ է։ Եվ այս տեխնիկայի զարգացումը, որ մենք անվանում ենք հելոտեխնիկական արդյունաբերություն, թույլ կտա ստեղծել, մենք ունենք հաշվարկներ 400-ից մինչև 800 հազար աշխատատեղ Հայաստանում։ 800 հազար? 800 հազար։ Դա հաշվարկումը շատ հեշտ զարմանալու թվերին, բայց ռեալ եւ հաշվարկող թվերին մեր համար։ Եվ ունի արտահանման մեծ հեռանկար մեր սարքերը։ Մենք ունենք բավականին հետաքրքիր լուծումներ, որ արտասահմանում չեն անում առայժմս, այդ լուծումները չկան։ Իրենք գնում են ես ճանապարհով, մենք մեր հայկական ճանապարհով ենք գնում, եւ հույս ունենք, որ մեծ հաջողության կհասնենք։ Տարբերությունները մեծ են։ Տարբերությունը շատ մեծ են։ Ուղղակի սկզբունքային տարբերություններ կան օգտագործման, էներգիա ստացման, կիրառման եւ այլ բնագավառում։ Եվ այս ուղղությունը, հելոֆիկացիան ինքը բերում են անում, որ նրան, որ ստեղծում է միջավայր, երբ որ տեխնիկան ստանձնում է իր վրա լոկոմոտիվի դեր եւ իր հետեւից ստանում է արտադրության բավականին ավելի հզոր ուրեմն ուղղությունների զարգացման, սկսած կվարցիալմաների արտադրություն, սկսած էլեկտրոնիկայի, ճշգրիտ մեքենաշինության եւ այլն, մի շարք ոլորտներ կարող են զարգանալ եւ ստեղծել աշխատատեղեր Հայաստանում։ Այսինքն ես ինչ կան հասկացա, դուք հիմա փորձում եք գնալ նախ լոկալ լուծումների ճանապարհով, այսինքն առանձին սպառողների համար արտադրել, հետո երբ որ ավելի կնդարձակվի, դա ներգրավել նաև ընդհանրապես տնտեսության մեջ։ Ոչ, լոկալ սպառում արդեն կլինի լավ շուկա մեզ համար։ Հա, լոկալ։ Եվ աշխարհում եւս այդ սպառումը լավագույն ձևերից մեկն է, որտեղ չեն պահանջում կոմունիկացիաներ, ասված արևը ես լավ աստեղծել, որ ամբողջ էներգիա աղբյուր արևից է գալիս, բաղշիշ ցանցեր չկան, հաշվիշներ չկան, դա շատ ուրեմն շատ հարմար է մանավանդ գյուղական տնտեսությունի համար, բայց հսկողությունից դուրս է մնալու, եւ օրինակ խնդիրներից մեկը մեր մոտ այսօր առաջանում, որ թող մեր ազգային ժողովը օրենք ընդունի, որ արևային տեխնիկայից օգտվողների վրա հարկեր հատուկ չես սահմանում, դա շատ կարևոր խնդիր է, որ երկրներ կա, որտեղ ժամանակին, օրինակ հենց Ֆրանսիայում 30-ական թվականներին հարկեր է սահմանվել այն սպառողների վրա, որոնք փորձում են արևային էներգիան օգտագործել ինչ-որ կարիքների համար։ Դե հիմա մեր մոտ օգտագործող չկա, դրա համար էլ հարկերը չկա, ինչ որ օգտագործողները։ Լավ, լավ կներ, ռեկլամի ձև կներ, որ ասեմ։ Կառավարության ասիկը մի արդեն կսկսի մտածել։ Մտածել։ Դե մարդիկ արդեն հարցնում են, բա որ դրեցին կարողա հարկեր սահմանել, դա համար մենք ուզում ենք այս գլխից այդ խնդիր լուծվի, որ մարդը ավելի ասում եք էներգետիկայի նախարարությունը առանձնապես հակված չէ, պատճառաբանությունը կամ հիմնավորումները, հակափաստարկները որոնք են։ Ուրեմն ասեց այն ես նախարարությունը ինքն է զբաղվում այսօր արևային էներգետիկայով, զբաղվում են, բայց դա պետք է դա այլ խնդիր, պետք է դա էկոնոմիկա նախարարության, սա արտադրական խնդիր է։ Էներգետիկ նախարարությունը միանգամից հակադրում է, ես համար արտադրական է, այսինքն սարքն է արտադրում, բայց մեծ հաշվով նաև դա սա էներգետիկայի խնդիր է, էներգետիկ անվտանգության խնդիր։ Երկրի էներգետիկ անվտանգության խնդիր, բայց ոչ էներգետիկայի նախարարության խնդիր։ Էներգետիկ նախարարությունը էլեկտրակայաններ, ջեկեր, ատոմակայան, գազի ուրեմն հարցեր ունի ինքը, զբաղված այդ շուկաներում իր արտադրանքը վաճառելով։ Ներմուծող գազի վաճառք պետք է կազմակերպի, էլեկտրական արտադրված էլեկտրական հոսանքի վաճառքով պետք է զբաղվի, այսօր վաճառքը շատ վատ վիճակում է, եւ հանկարծ կողքից ավելանում է մի հատ 5 ատոմական ատոմականի չափ էներգիա տվող մի սարք, ես համոզված եմ շատ գյուղերում ուղղակի հրաժարվում են գազի
օգտագործումի կասեն էներգետիկայի նախարարության նման վերաբերմունքը այն է, որ այն մտավախությունն է, որ գազի օգտագործումից կհրաժարվեն, թե մյուսը, որ ասիք նախարարությունն ինքն է զբաղվում արևային էներգետիկայի հարցերով։ Իրենք չեն զբաղվում, իրենք անդադ պրոպագանդում են արևային ֆոտովոլտաիկ էլեմենտները, որոնք շատ թանկ են եւ առայժմ դրանք շատ լավ ծանոթ են։ Առաջիկա երևի 50 տարում դրանք արտոնաբերական կիրառություն չեն ունենա կենցաղում անավանդ։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների համար, ասենք, սնելու որոշ ավտոնոմ, որպես էներգիա ավտոնոմ աղբյուրներ շատ կարևոր կիրառություն իրենք ունեն, բայց ուժային էներգետիկա ոչ մի կիրառություն առայժմ չունեն։ Նույնիսկ արբանյակների վրա տեղադրված արևային ֆոտոպանելները, դրանք երրորդ ռեզերվային աղբյուրն են, դեռ կա եւս երկու աղբյուր, որոնք ավելի կարևոր են, քան ֆոտոպանելները, ուղղակի նրանք տեղադրում են առաջի մի քանի տարում աշխատելու համար։ Էներգետիկայի նախարարի հետ եք հանդիպել, զրուցել եք առավել։ Զրուցել եմ եւ էներգետիկայի նախարարի հետ, ուղղակի անտարբերություն կա իրաց մոտ եւ ամամբուլում հրապարակվեց էներգետիկայի նախարարության կարծիքը անցած տարի, որ արևային էներգետիկա զարգացում Հայաստանի համար վաղաժամկետ է։ Երբ որ համադրում ես այդ հայտարարությունը, ասենք, Նազարբայևի վերջին ելույթին, որ Ղազախստան ունելով էներգիա հսկայական պաշարներ, համարվելով էներգետիկ դրախտի երկրներից մեկը, շատ մեծ ներդրումներ կատարում արևային տեխնիկա զարգացման, մենք եւ առաջարկ ունենք Ղազախստանից, հիմա կապի մեջ ենք, փորձում մեր աշխատանքները օգտագործել այնտեղ։ Նույնը Թուրքմենիստանը շատ հզոր ուրեմն գազի պաշարներ ունի, բայց ամենը շատ մեծ ծրագրեր ունի արևային տեխնիկայի բնագավառում։ Այստեղ կա շատ թաքնված մի հանգամանք, բոլորը ձգտում են իրենց տեղ ապահովել ապագայում ստեղծվելիք մեծ էներգետիկ շուկայում, արևային էներգետիկա շուկայում, ինչքան շուտ, այնքան լավ։ Մեր բախտը բերել է այնքանով, որ մենք այս երկրորդ կրիզիսն ա մեր մոտ, առաջին եղավ 93 թվականին, այս 94 թվականին, այժմ ուղղակի գազ եւ հոսանք չկար, հիմա ուղղակի կա, շատ լավ կա, բայց թանկ են։ Զեգորս կրիզիսն է։ Այս կրիզիսը անընդհատ աճելու է ամբողջ աշխարհի կրիզիսը։ Դա անընդհատ թանկանալու է։ Թանկանալու է, վերջանալու է մի օր եւ մարդկությունը ուրիշ տարբերակ ունի, քան արևից օգտվելու։ Հիմա եթե մենք առաջին ենք ասում այս խնդրի լուծմանը, փորձում ենք հասկանալ եւ լուծել խնդիրը յուրովի, մենք շատ մեծ շանսեր կունենանք միջազգային շուկայում զգալ համապատասխան տեխնիկայով, տեխնոլոգիաներով եւ կլուծենք մեր արտադրական հարցերը։ Ես ուզում եմ նշել, մեր մոտ տիրող մի շատ վատ մտնորդ ունենք, որ ամեն ինչից բողոքում ենք, գազը թանկացավ, գազ չունենք, նավ չունենք, ծով չունենք, թեկուզ ծովից ծով երկիր ենք եղել, բայց մենք ունենք եւ շատ մեծ առավելություններ, որոնց մասին չենք խոսում։ Մենք ունենք տաղանդավոր գիտնականներ, ինչպիսին էր Հերունին, մենք ունենք ուժեղ արև, հզոր արև, որը կա, մենք ունենք խմելու ջրի հսկայական պաշարներ, ամբողջ տարածաշրջանի միակ խմելու ջրամբարն է մեր մոտ գտնվում, մենք ունենք հզոր սփյուռք, մենք այս աշխատանքները եւս փորձում ենք կազմակերպել սփյուռքի միջոցով եւս։ Այսօր մենք շատ մեծ առավելություններ ունենք մյուսներ համար, ուղղակի պետք է աշխատենք, փորձենք։ Իմ հարցերից մեկին կարծես այսպես մասնակի պատասխանեցիք։ Սա ցանկացած երկրում կիրառելի է, թե այո, սա շուկան, ես արդեն որոշել եմ, շուկան ընդգրկում է 5 միլիարդ բնակչություն ունեցող հարավի երկրները, 5 միլիարդ բնակչություն ունեցող երկրները։ Մենք նախատեսել ենք, կան եւ ասենք շատ էկզոտիկ իրարություններ, ասենք արևային սրճարաններ կազմակերպել ծովափերում, աշխարհի տարբեր տեղերում, Բրազիլիայից օրինակ հիմա մենք բանացում ենք, փորձում ենք իրենց հետ ինչ-որ կոնտակտներ կտնել, նույն Ավստրալիայի հետ։ Բրազիլիայի լողափերը 6000 կիլոմետր են, տեղավոր հայկական արևային խոհանոցներ եւ շատ մեծ հաջողության կարող ենք ասել բիզնեսի ոլորտում։ Խոհանոցներ, արևային խոհանոցներ, այո, արևային սրճարաններ, արևով ամեն ինչ պատրաստում, արևով բնությանը դա վնաս չի տալիս։ Ասենք հայկական խոհանոցը արևով, հայկական արևային խոհանոց, ասենք Ռիո դո Ժանեյրո ֆուտբոլի, ասենք 17-ի։ Եվ ինչ կարելի է պատրաստել։ Չէ, ամեն ինչ կա, ես ուղղակի նյութերը ունեմ, կարող եք ցույց տալ ամեն ինչ եւ բարձր որակով, ամեն ինչ եւ բարձր որակով։ Կարևորն է, որ սա բնության վնաս չի տալիս, մարդիկ ստանում են համով կիրակուր, էկոլոգիապես մաքուր, այդ իմաստով շատ կարևոր է։ Այսինքն միայն ջերուցումը չի, որ չէ, ջերուցում չի, սա ունի տեխնոլոգիական մեծ հնարություններ եւ երիտե այստեղ է մեր առավելությունը կամ մեր տարբերությունը եղած մոտեցումներից, որ բոլորը փորձում են էներգետիկա խնդիր լուծել, փորձում են արևով էներգիա խնայողության հասնել, բայց արևը ինքը լույսի միջոցով մշակված պրոդուկցիան ինքը ունի արդեն լավ հատկանիշներ։
արևային տեխնոլոգիաները, դա 5-րդ սնուտ մշակող 5-րդ տեխնոլոգիան, առաջին մենք գիտենք խորոված կրակի վրա նախամարտ է տարել արդեն, միջև հիմա օգտագործումա, երկրորդը ասենք թոնիր, դուխովկա, ռուսական վառարաններ, երրորդը խաշել ամանի մեջ, այդ ինչպես սովորական անում է, չորրորդը միկրոալիքային վառարաններ եւ հինգերորդ կարծես արևային լույսի միջոցով կիրակուր պատրաստելը։ Այսպես որ դուք մանգալներն էլ պատմության կերպով ուղարկեք։ Մենք արդեն ասել ենք, որ մանգալներ պետք է ուղարկել թանգարան, որպես մեր սերունդներ ասել, որ մեր նախնիները չէին հասկանում արևի էներգիայի հնարավորությունները եւ արևի էներգիայով խորհրդանել։ Սա ես հույս ունեմ, դա պատմության գիրք կասի։ Կա ուրիշ խնդիր եւս, բացի այն, որ գազը վերջանալու է, նավթը վերջանալու եւ այլն, թանկանալու է, կա եւ էկոլոգիական խնդիր, որ ավելի շուտ կարող է ծածկելիս փակսուրտը։ Այրելով սովորական էներգակիրներ, մենք ասխատու գազ ենք արտանետում, թթված ենք վառում, որ արդեն մարդուն կանգնեցնում է շատ լուրջ վտանգի առաջ։ Ես մի առիթով ասել եմ, որ ես երկրորդ ալիքն է մեր մոտ գալիս էներգետիկ կրիզի, մինչև 9-րդ ալիքը ժամանակա, եթե մարդկությունը այդ խնդիրը չլուծի, չկարողանա էներգետիկ խնդիր լուծել, սա անպայման վերածվելու 3-րդ համաշխարհային պատերազմի, դա ակնհայտ փաստ է դառնում, որովհետև ոչ ոք չի ների, որ ինչ որ երկրների պատճառով ընդհանուր մարդկությունը դժուժի։ Եթե այս ամենը իրականություն է, ես ճիշտ ասած չեմ հասկանում կառավարության կամ էներգետիկայի նախարարության անտարբեր վերաբերմունքը։ Այս ամեն ինչը մանրամասնորեն ներկայացվել է եւ գտնում են, որ Հայաստանում վաղաժամ է մտածել արևային էներգիա։ Իրեք այդպես են գտնում, ես կոնկրետ առաջարկում եմ 300 միլիոն դոլար շվեյցարիայից ներդրում եմ բերվում այս աշխատանքների կազմակերպելու համար, կարացուն գարանտ չկանգնեց, հետո եկավ 50,000 եվրոյի ներդրում, ուղղակի մասնավոր ներդրում, որպեսզի Սպիտակի պոլիգոնը ոտքի կանգնացնենք, պետք էր կառավարության որոշում, որ դեմ չեն, ոչ մի գարանտի խնդիր չկար, դեկտեմբերի 17-ից մինչ օրս պատասխան չեմ ստացել, զանգում եմ, տվեք կամ դրական կամ բարձրական կապ չունի, եւ թափես այս խնդրի պարզաբանները շատ վատ վիճակում են գտնում, ես ձեր մոտ տեսա Սավել Նիկոյանի ելույթը, երբ որ ձեր հարցին, թե գազը թանկալ մինչ եք մտածում, ասեց, որ կանայք դաշտից թրիկ են բերում։ Հա, խոսում են մեծ, որ աշխատում են առավոտից երեկո եւ հա այդ տանապարով են նաեւ գյուղում թրիկ բերող կանայք, դրանք բոմժեր են, գյուղի բոմժեր են, շատ վատ ուրեմն վիճակում հայտնված կանայք են։ Այդ չվիրավորենք, ուրեմն։ Չէ, գյուղում տեսա այդ խնդիրն է։ Բայց ես հետաքրքրվեցի թրիկի պատմությունով, ուրեմն Ամերիկայում 1000 կով ունեցող, ասենք, ֆերմայում դրվում է արևային չէ, էլեկտրոկայան, բիոգազի վրա աշխատող, որտեղ եւ արևային տեխնիկան կարող է նպաստել, ստանում է 250 կիլովատ ուրեմն հզորության էլեկտրոկայաններ եւ մասսական դրվում է, եւ թրիկը ոչ թե վառելու համար է շատ հարմար, այլ այնտեղ շատ կարևոր բիոպարտանյութ է ստանում, պարտանյութ, որը շատ ավելի արժեքավոր է, քան այս խնայված էներգիան։ Այսինքն Ամերիկայում հարցը լավ դրված է, մեր մոտ էլ արժի նման խնդիրներ, ուրեմն քննարկել, տնել եւ ընդհանրապես էկոլոգիական եւ էներգետիկ դաստիարակություն պետք է տալ մեր ուրեմն բնակչությանը, ել չեմ ասում ուսանողության մասին, որ չկան, օրինակ շատ հարմար կներ, որպեսզի ագրարային համալսարանում կա ուրեմն գյուղատնտեսության էլեկտրիֆիկացիայի ամբիոն, կարելի է այնտեղ ավելացնել եւ հելիոֆիկացիայի ամբիոն, էլեկտրիֆիկացիան գիտեք Լենինի հիմնական կոզներ իր 20 թվականը ընտրեց Գորլոյի ծրագիրը, հայտնի ինքը համարեց, որ սա կուսակցության երկրորդ ծրագիրն է եւ շատ կարեւոր է, ես էլ եմ խնդրում, դա այն ժամանակ կարեւոր էր, ես օրինակ դիմեցի մի առիթով պարոն Գալուսայանին, որ բերեք քննարկեն խնդիրը ձեր կուսակցությունով, ասեց, որ մեր կուսակցությունը դա քաղաքական կուսակցություն է, ոչ տնտեսական, իհարկե բոլոր կուսակցությունը քաղաքական են, բայց նման հարցեր պետք է քննարկեն, որպեսզի իշխող կուսակցությունը եւ կառավարությունը ձևավորում, կառավարությունը տնտեսությունով պիտի զբաղվի, չէ՞։ Պետք է զբաղվի, ես կարծում եմ սա շատ լուրջ խնդիր է, որ պետք է մենք մեր գործավարտել ենք, դուք ասեք առանցին գիտնականներ, մենք առանցին գիտնական չենք, ունենք բավական մեծ խումբ եւ մեր հելուֆիկաս խորտ ընդգրկում է շատ հայտի մասնագետներ, ասենք։ Չէ, ես նկատում եի, որ որևէ ձևավորված պետականորեն ստեղծված կառույց, չկա, ինքնուս է իհարկե, բայց արդեն դարձել ենք, հա, դարձել ենք միջազգային ուրեմն բարձր հեղինակություն ունեցող
մասնակիցների խումբ աշխատում էր հետ եւ մենք մեծ կապեր ունենք, կարող ենք խնդիրը ձևավորել եւ այստեղ մենք փորձենք տնել արտադրություն, հայկական արտադրություն սփյուռքում, շատ կարեւոր խնդիր, որպեսզի եւ շուկաները գրավենք արտ երկրի եւ փորձենք մեր հայկական սփյուռքին օգտագործել այս խնդիրը լուծելու համար։ Հիմա ձեզ ի՞նչն է խանգարում։ Ես ոչինչ ուղղակի, դե արագացել։ Ներդրումների ներդրումներ մենք գտնում ենք, չէ, ես ֆիլմ տվեցի, ես Գորբաչովի հետ կապված հանդիպում կա, որտեղ ինքը խոստացավ կարմիր կանաչ-խաչ միջազգային միության ջանքերով, ուրեմն Սպիտակում կազմակերպել գործարան, գումարներ կան, այստեղ այս բնակավարում ոչ մի ներդրող ցած կասկած չունի եւ հաճույքով ներդրումներ պատրաստել։ Ոչ Հայաստանում, Հայաստանում ուղղակի իրավիճակը մի քիչ ներս չի, ես տեսնում եմ, որ ասենք ներդումների համար այդտեղ վտանգավոր խնդիրներ են առաջանում, ծագում, մեր մոտ շատ ված, ասենք հարկային օրենսդրությունը անթատ փոխվում են, ես շատ կուզեի նշենք այդ խնդիրը, ունենք Արմեն Ալավրիձյան, որը թողնեց օրական 2 օրենքը մցնի, երբ որ հերթական անգամ լսում է նոր բարի փոխումներ են նախատեսում, ես բնականաբար արդեն մտածում եմ, որ հենա պետք է սպասել, արտադրություն կազմակերպել թե հնարավոր չէ։ Մի առիթով ես Թուրքիայից եկած հայ գործարարի հետ հանդիպեցի Մկրտիչյանով, ինչպես է իրաց մոտ ուրեմն աշխատանք, ասում է տարվա սկզբին հայտարարում ենք, որ ասենք 100 աշխատող պետք է աշխատի իրաց մոտ, վճարում են գումարը եւ հետո ինչ են անում, ինչ շահույթ են ստանում, չեն ստանում, քանի հոգի աշխատում արդեն 100-ից պակաս, ինչ արդեն կարևոր չի։ Շատ այդ օզալն է մեծ ժամանակին եւ շատ լավ աշխատում է Թուրքիան, այսօր ոտքի կանած երևի հենց նման պարզունակ օրենքների նման պատճառով։ Լավ, արդեն ավարտում ենք եւ վերջինս հիմա Հայաստանում կան օգտագործողներ, ի՞նչ տոկոս են կազմում։ Մենք պոլիգոններ մենք տեղադրել, չկան օգտագործողներ, իհարկե մենք ծերական օգտագործող չեն կարող։ Ես օգտվել մարտից ձեր կանալով հայտարարեմ, որ ովքեր որ ցանկանան օգտվել արիվային տեխնիկայից դիմեն մեզ, ովքեր կուզենան ինքնուրույն կազմակերպել կառուցել իրենց արիվային կայանները, ես անվճար կտրամադրեմ հաշվարկները, ովքեր ունեն տեխնիկա, որ կուզենան մասնակցեն արտադրությունների արտադրական process-երին, մենք հաճույքով կցուցակագրենք եւ փորձենք կազմակերպել համաժողովրդական արտադրություն, ամեն մարդ թող իր տան արտադրի իր համար հարմար արիվային սարք, ինքնաշեն սարքեր, դա հնարավոր է։ Լավ, շնորհակալություն հայտնեմ, իհարկե ապագան կարծես թե ամեն ինչ խոսում է այն մասին, որ գնում է այդ ուղությամբ արևի էներգիան օգտագործելուն, բացի այն, որ դա բիզնես է, նաև էներգետիկ անվտանգության խնդիր է։ Հաջողություն մաղթեմ ձեզ։ Շնորհակալություն։ Այսքանը, սա երկրի հարցերի ծրագիրն էր, ես զրուցում էի տեխնիկական գիտությունների դոկտոր, Հայաստանի հելիոֆիկացիայի ծրագրի հեղինակ Վահան Համազասպյանի հետ։ Լավ մնացեք։ Ցուցադրման հովանավոր Վիվարո Նարդիկ.am, խաղ բոլորի համար։ Ամեն ինչ լավագույնի համար։ Ցուցադրման հովանավոր Գարեջուր Ալեքսանդրապոլ։ Գարեջուր Ալեքսանդրապոլ, ամեն ինչ լավագույնի համար։ Հեբե